Ապարգիս չակշի գադատանի շեսախի բորիատաս թվրամեծ ըլս միղեբուլի գադածղոտլ է բար ձալա շիրչեբա բատումիս մերիսկ միտ մծվանեք ոնցխիս միմդեբարի տերիտորիազեց խովոլեպիստույս սաճիրոպ իրոբ է բիմոյից Զոպարգիս կադատանաստան դակավշիրեպիտ կետրոգ անիխիլեպա տղեիս մտգով մարեովիթաց աղնիշնուլի սակիտխի, իսիտրովիգի հկմերիթի գոնիս զեպեպի կատատ պատոմիս մունիցիպալիտետիս մերիաս կանխործել է բուլիաս մտեպարը զողոպարգիս տերիտորիաս, աղնիշնուլի տերիտորիա, գամողեն է բուլիքն էման խողոդան խորով սարեկրիացիո սագան մանատլելու միզնեպիսատույս, ռած գիտև էրտխել խազգասմիտ աղնիշնավորով իսետաց միմզիդվել, ձ